Շատ բարևներ ձեզ, ողջույններ ձեզ, մերսի որ միանում եք, շատ արագ էսպիսի հղում ունեմ անելու, բոլորի, խնդրանք, հղում, մերսի որ միանում եք, մի քիչ էլ սպասենք, հիմա երաժշտություն չունեմ, որ դրեմ սիրուն բոլորս բարենք, ես մեր սիրուն արևոտ Հունաստանում, որից շատ դաղված են, շատ մութ ու ցուրտ կերպարներ, ու որից ես կազետագրեմ շուտով, շատ հետաքրքիր այսպես շերտեր մեր պետականության, այսինքն ես դրան contribute արած կլինեմ, բնականաբար ոչ թե դա ես եմ մենակ անում, ամենայն դեպս Խոսքը վերաբերում է հերթական շրջանառությանը թավշյա ուրեմն սայտերում իմ մասին, իմ լայվերից ինչ-որ բան են կտրում, որտեղ ես սիրուն էմոցիոնալ սենց խոսում եմ հին հունական ջիգարով ու մարդիկ ինձ ուղարկում են, որ հələ տես քեզ բան հատուկ թիրախավորում են, այնտեղ թավշյա դեբիլիկներն ու դեբիլուհիները հավաքվում են, սկսում են տակ հիմնականում դրանք ֆեյքեր են, այդ ֆեյքերը ղեկավարվում են թավշյա իշխանության կողմից, դա եւս հաստատում է իմ փաստարկը, որ չնայած ունենալով հսկայածավալ սոցիալ-տնտեսական ճգնաժամ, չնայած ունենալով հսկայածավալ անամոթ, այսպես ուղղակի ամոթալի ամենասենց ահավոր տեսակի կորոնավիրուսային ճգնաժամ, որ կարելի է պատկերացնել 3 միլիոնանոց հայրենիքում, տվյալ թավշյա ռամբուլիկները, քույր ռամբուլիկը եւ եղբայր ռամբուլիկը, բնականաբար գումար ունեն տրամադրելու պոակներին, խմբեր ունեն կարգավորելու պոակներին, գումարներ են տալիս Այդ գումարները նաև վճարում են որոշ օլիգարխներ, որպեսզի իմ մասին ինչ-որ տես նյութեր պատրաստվեն, դրան օգնության են գալիս իմ ճակերտավոր նախկին այսպես կոչված ընկերները, որոնցից ես բնականաբար ձերբազատվել եմ շատ վաղուց, որը իրանց բկին ոսկորա կանգնեն, մի քիչ սենց շունչ քաշեք, սիրուն սենց բահարատանաթյամի օրենքներով, խոր շունչ քաշեք, այդ ոսկորը կգնա, քանի որ այդ ամեն ինչը ոչ թե դուք ինձ պետք է ուղարկեք, այլ պետք է հասկանաք, որ ռեժիմը խոճապի մեջ է, դա շատ մեղմ է ասված, դուք պետք է հասկանաք, որ իմ բովանդակային առումով ներկայացրած թեզերին հակընդեմ ոչինչ, աբսոլյուտնը ոչինչ իրենք չունեն։ Արցախյան հիմնախնդրով լինի, կորոնավիրուսի պահով լինի, իրենց մասնագիտական պատրաստվածության առումով լինի, իրենց կապերի առումով լինի արևմուտքի հետ, իրենք ոչ մի կերպ Մերձավոր Արևելք, Կովկաս, Կենտրոնական Ասիա, Ռուսաստանի Դաշնություն, Իրան, Մերձավոր Արևելք եւ այլ հարաբերությունների առումով չունեն որևէ անկախ, իսկապես ինստիտուցիոնալ, պետականամետ, մտածելակերպ, խթանող որևէ ուժ իրանց ամբողջ թավշյա շերտերում։ Այդ իսկ պատճառով թիրախավորում են մարդկանց, ովքեր իրանց այդ ամոթալի կեղտոտ խաղերը հանում ու փռում են այսինքն սիրուն, այսինքն արևի տակ, որ այս սիրուն այդ ամեն ինչը ճիր դառնա։ Հրաժարականները շատանում են, բնականաբար ընդդիմությունը ինքը միաբանված է եւ ես բնականաբար տեսա, հետևեցի հենց 3 գիշերը, այդ ռամբուլիկ կերպարը, այդ խղճուկ չկայացած դերասան, չկայացած, միակ կայացած բանը իրա երևի, այդ իրա քրոջ աղբերը լինելն է, որը ոչինչ է նշանակում, իրանք աբսոլյուտնը իրավունք չունեն սահմանադրական կարգի խախտման իշխանազավթում կատարելուց հետո թիրախավորելու մարդկանց, բայց դուք տեսնում եք, իրանք 2 օր է թիրախավորում են քաղաքացիների, այդ ռամբուլիկը, ասենք Գագիկ Ծառուկյանի հասցեին ամենակեղտոտ բաներն էր գրել։ Հետո դուք տեսեք Տիգրան Քոչարյանի հրաշալի ստատուսը, որտեղ ինքը դրել է Գագիկ Ծառուկյանի զավակներից մեկի հարսանիքի ժամանակ Մայրամիկի արտաքնոցային այսպես կերպարվեստ հանդիսացող սելֆին, ու ասել է, որ եթե Ծառուկյանը այդքան վատն էր, ինչու գնացիք իրենց ուրեմն իր տուն հարսանիքի եւ այլն Սա հասկանում եք, Թավիշի միակ տակտիկան է եղել միշտ մնում է եւ այդպես լինելու է, եթե դուք թողնեք իրանք մնան իշխանության։ Իրենք միայն հայհոյում են, միայն զրպարտում են, միայն զբաղվում են character assassination կոչված էժանագույն, հիմարագույն ամերիկյան տակտիկայով, որը այս ձևով տակն ու վրա է արել նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Սա էժան քաղ տեխնոլոգիա է, որին չի կարելի ռեակցիա տալ, որի հետ չի կարելի մտնել խոսակցության ոչ մի բանի։ Սա այն գործիքներից մեկն է եղել, որը կյանքի է կոչվել Թավիշի կողմից, որպեսզի մենք պարակտվենք, որպեսզի մենք չունենանք նորմալ քաղաքակիրթ բանավեճի կուլտուրա ամբողջ այս մեր քաղաքական դաշտում։ Լինի ներհայաստանյան, լինի Հայաստան-Արցախ, լինի Հայաստան-Սփյուռք, չկա, նրանք դրա շնորհքը չունեն։ Դրա համար պատահական չի, որ ես անընդհատ կրկնում եմ, с террористами не переговаривают։ Իրանք ահաբեկիչներ են, որոնք զավթել են մեր պետականությունը, դուք հասկանում եք, դա հանցագործություն է։ Սահմանադրական կարգի խախտման հոդվածով իրենք գնալու են ու դատի նստեն։ Պետական դավաճանության հոդվածով իրենք դատի են նստելու։ Ես ոչ մի խնդիր չունեմ, իրանք ինչքան
Նիկոլի պապու տնից 100 մետր հեռավորության վրա գտնվող արտաքնոցից կեղտից ուզում է ինչ-որ տենց կեղտի շարիկներ սարքեն մարդկանց վրա կրակեն, դրանք իմ վրա չեն գալիս։ Ու մի թույլ տվեք, որ դուք այդ մակարդակին իջնեք ու ընկնեք իրանց էջերում նայեք, կամ ինձ լինք ուղարկեք, կամ հլտես սորոսականները քո մասին ինչ են գրում, կամ եսի միշտ թող սորոսականները նայեն, թե ամբողջ աշխարհը իրանց մասին ինչ է գրում։ Թող այս թավշե դամբուլները նայեն, այսօր կլինի, կստացի Միքայել Մինասյանի տեսանյութը կլինի, մենք կտեսնենք քանի հատ Սամալյոտի պատմություն ենք մենք այստեղ լսելու։ Ես այս դաշտ դուրս եմ եկել, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես չունեմ ոչ մի ինձ, ոչ վճարող, ոչ դրա կարիք ունեմ, ինչպես կնշեմ, ինձնից նվեր ստանալուց հետո շատ նեղացած մարդիկ, որոնք աթենք էին եկել, ինչ լավը որել չեք գալու։ Ես չունեմ ոչ մի ուժից, ոչ մի բան ստանալիք, ոչ մի բանակցություն վարած չունեմ, որովհետև իմ համար ընդունելի են բոլոր մեր հայրենակիցները, բոլոր քաղաքական ուժերը, որոնք կարող են հավասարակշռություն ստեղծելով բերել ճիշտ էվոլյուցիան զարգացման ճանապարհի պետությունը, իմ գլխի վրա տեղ ունեն, իմ գլխի վրա երբեք տեղ չեն ունեցել, չունեն եւ չեն ունենա ահաբեկչական որակի որևէ խմբավորումներ, դրանք լինեն արևմտյան ՀԿ-ներ, դրանք լինեն ահաբեկչական կազմակերպություններ եւ այլն, կարևոր չի։ Իրենք երեկվա Գագիկ Ծառուկյանի հայտարարությունից հետո այսօր առավոտյան Վանեցյանի տված հարցազրույցը Երկիր մեդիային, հա, այդ է ամենանշանային, որ այսինքն ընդդիմությունը իրար հետ կարողանում է խոսել, միաբանվել, ներկայացնել շատ համակարգված ձևով, որոնք են թավշի արատները, ու ինչու թավշին չպետք է մնա իշխանության։ Այդ ամբողջը իրանք չեն կարողանում մարսեն, իրանք գնում են հարձակման անձերի դեմ։ Հասկանում եք, մի ամբողջ Գլենդելի չկայացած կերպարների բանակ են ստեղծել, որպեսզի որակազրկեին, արժեզրկեին դաշնակցությունը, որովհետև իրենց նպատակը Սփյուռք Հայաստան ավանդական կառույցների միջև կապերի խզումն էր, որպեսզի մենք չունենայինք համակարգված գեոքաղաքական ռազմավարություն, որը մենք պետք է դնենք ճակատի Ադրբեջանի եւ Թուրքիայի առջև ու ցույց տանք, թե ինչը ինչից հետո է գալիս։ Եվ ես դրանք բացահայտում եմ, ես բացահայտում եմ Թուրքիայի քաղաքականությունը, Ադրբեջանի քաղաքականությունը, ես ես ներկայացնում եմ ինչպես է աշխատում լոբինգային դաշտը Բրյուսելում, ես ես ներկայացնում եմ ինչպիսի համագործակցություն կա այդ բրյուսելյան լոբիստական ճյուղերի այդ ճյուղերի միջև ինչպիսին է համագործակցությունը, դրանք նման տեղեկացված, հագեցված, նորմալ, այսպես դատողությամբ զինված որևէ նյութի չեն դիմանում, իրենց իսկ թիմում խելացի մարդկանց չի հանդուրժում Նիկոլը նույնիսկ կես ժամով, ամբողջ ազգային ժողովը դարձել է մանկամսուր ու ամբողջ ազգային ժողովում այս հիմար իրավիճակն է, երբ որ մի էշություն կրկնում է Նիկոլը, հետո ամբողջ ազգային ժողով այդ էշությունները կրկնում է այնտեղ, հետո իրանք իբր թե ինչ-որ տենց օրենսդրություններ են ընդունում եւ այլն, որոնք բնույթով հակասահմանադրական են։ Սա իրանց հոգեվարքն է։ Իրանք առավոտյանից արթնացել են, թիրախավորում են բոլորին, որ մեկը գիտեք, ասեք թող ինչ չզանգեցնու, ինչ չգիտեմ ինքը ով է։ Ուրեմն իրենք թիրախավորում են բոլորին, անձամբ, անհատական։ Պետք չի ընդունել դրանք, պետք չի նել, դուք մինչև հիմա պետքա սովորած լինեք, ես 2 տարի է, այս բանի մեջով եմ անցնում։ 2 տարի է, ինչ կեղտ ասես չեմ փորձել բռնել, հասկանում եք, իրանք նույնիսկ այդ տակտիկան իրանց չի փոխվում, այդ հայհոյանքները, այդ չգիտեմ նյութեր սարքելը, մի ամբողջ խումբ կա օրինակ, որ թիրախավորված աշխատում է Շուշան Պետրոսյանի դեմ, մեկ այլ խումբ կա, որ թիրախավորված աշխատում է Արփինե Հովհաննիսյանի դեմ, մեկ այլ խումբ թիրախավորված հիմա սկսել են, ես վստահ եմ ուղղակի, Նաիրա Զոհրաբյանի դեմ, հա ամեն մեկի վրա ինչ գտնում են, իրանց այդ խուճուճի շատ այսպես ոնց ասեմ մեղմ ասած աղքատիկ մտքի գոհարներից բաղկացած կեղտերը իրանք այտենց ոնց որ հժում 20 տարի անցած սարքելուց էին եղել Սերժ Սարգսյանի ընտանիքի դեմ, Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի դեմ, Սաղի դեմ, իրանք գործունեության դեմ, այս ամեն ինչի դեմ, հիմա շարունակվում է մեր վրա։ Ինձ չեն կարող ասեմ, որ ես ինչ-որ առողջական խնդիր ունեմ, չեն կարող ասեմ, որ ես ինչ-որ մեկի համար եմ աշխատում, չեն կարող ասեմ, որ ես այսինչի ագենտն եմ կամ չի կպնում ոչ մի բան։ Հիմա տենց դնում են, ինչ-որ բան են կտրում իմ լայվից, իբր հələ տեսեք այս կողմ։ Ես բոլոր այդ լայվերից կլիպներ նայողներին, նույնիսկ եթե թավիշ եք, հրավիրում եմ իմ էջ կամ հրավիրում եմ YouTube, դուք նստեք
ու լսեք ամբողջ մի դասախոսություն 1.5 ժամանոց Իրանի մասին, մյուս խնդիրների մասին, Արցախյան հիմնախնդրի մասին, եթե ասելու բան կունենաք, ես ուրախ կլինեմ ձեր հետ քննարկելու, բայց ես չեմ կարծում դուք ասելու բան կունենաք, որտեղ ձեր միակ ասելիքը դմդմփուն է ու մենք ներժիր սերժին ասես նախկիններն են մեղավոր ու վсё։ Այդ իրեք բանաձևերով պետություն չի կառուցվում։ Դուք ոչ տոն տվեք, ոչ ուշադրություն տվեք, այդ էջեր առհասարակ մի գնացեք, որտեղ հայհոյող եք տեսնում ուղակի բլոկ գցեք, որտեղ ֆեյք եք տեսնում ուղակի բլոկ գցեք։ Ֆեյքերը իրականության հետ կապ չունեն։ Այդ թավիշը այսօրվա դրությամբ վախում է փողոց դուրս գա, որովհետև մարդիկ իրանց այնպես կպատմեն իրանց իրավիճակը ինչպիսին է, որ ցեխի տակից դուրս չեն գա։ Այդ նույն ցեխի տակ գտնվում է քոռանտեր Լևոն Տեր-Պետրոսյանը, որը մինչև հիմա 97 թվականի ցեխի տակից չի կարողանում դուրս գա։ Հիմա քոռ Լևոնն է, երեք կպել եմ, այսօր պետք է վիդեոռոլիկ սարքեն, ինձ թիրախավորեն։ Այդ բիձուն բավարարում, թող բավարարվի, այդ բիձունը տենց ապրում, ինչ անենք հիմա։ Եկեք մենք սևեռվենք Արցախյան հիմնախնդրի վրա, կորոնավիրուսի վրա, գեոքաղաքական մյուս խնդիրների վրա, եկեք բարձրանանք, հա, այդպես է մտածում Դեմոսը։ Մի տոն տվեք, մի մտեք որևէ բանավեճի, մի վախեցեք։ Դուք էլ ձեր կարծիքը որ թողնում եք թավշի էջերում մի թողեք, Նիկոլի պատի խփեք, եթե Նիկոլի պատի վրա ձեր կոմենտի տակ մեկը գրել է հայհոյանք, դուք այդ հայհոյանք գրողի բլոկ գցեք։ Այդ բլոկ գծվածը չի կարողանալու ձեր գրած այլևս տեսնի, դուք էլ իր գրածը չեք տեսնելու, բայց Նիկոլի էջին երկուսն էլ երևալու է։ Որ մարդիկ տեսնեն, այդ իր երեսն է, այդ սա հայհոյանքը խուճուճի աղբոր պոակներին փող գցող գրզոնները, մնացած օլիգարխները, այդ է իրանց դեմքը, իրանց հավաքական դեմքը, այդ է հայհոյանքն է։ Ինչի մենք 90-ականներին դա չենք տեսել, այդ արժեքների կատարյալ վերափոխումը, պարտադրումը, որ մենք անցնենք ինչ-որ տենց քրեա օլիգարխիկ համակարգի եւ այլն, ու իբր այդ կանոնների համաձայն ապրենք, շատ լավ ենք տեսնում։ Այդ զրպարտությունները, որ իրանք օթում կախված լուրեր էին սարքում, իբր թե վառելանյութ չի եղել, պատերազմի ժամանակ սնունդ չի եղել, զենք չի եղել, այս ամեն ստերը որ տարածում էին, հետո այդ ստերը վերցնում էին նույնիսկ այսպես նորմալ մտավորական դասի մարդիկ, այդ է մեր ցավը, որ մտավորականները, մարդիկ ովքեր կրթություն ունեն, բան ունեն, մի մտեք այդպես բանավեճերի մեջ։ Սորոսական իմ հասցեն բան ասել, դուք ասեք դու խիտ Զախպեջան ցեղասպանության թանգարանի անունից թուրքներում։ Դե մենք դրա համար ենք հավաքվել։ Թե Աննայի մազի գույնը ինչ գույնի էր 20 տարի առաջ ու հիմա, կամ Աննայի երեխան ինչ բոյի էր, երբ որ այտենց հղի էր իմ փորմեր ու ինքը ոչ բարով եկավ աթենքից ստենալու, հիմա էլ հելել էշություններ ա գրում։ Ու ինչպիսին է բոյի իմ երեխու հիմա։ Իրանք ապուշ են, իրանք կոլեկտիվ ապուշներ են, որտեղ իրանց հացի փողը գալիս է երկիր դավաճանելուց։ Իրանք վճարվում են, որպեսի դավաճանեն մեր պետականությունը, դավաճանեն Արցախը, դավաճանեն ցեղասպանությունը։ Ու մեզ տանեն դեպի հերթական պատերազմ։ Այդ է ամոթ։ Այդ 1000 ամոթ է, ու դա ոչ միայն ամոթ է, դա այնպիսի հանցանք է, այնպիսի գործողություն է, որը ըստ Հավուր պատշաճի օրենսդրական դաշտի կողմից ստանալու է համապատասխան արձագանքը։ Ու իրանք սաղ նստելու են, կամ էլ թող իրանք ամերիկացի պասպորտները վերցնեն սորոսական, հելդեն թռնեն իրանք սիրած են Մինեապոլիսները, չէ՞։ Սիրում եք, չէ՞ ձեր Մինեապոլիսը, հəl տեսեք ինչեր է կատարվում։ Գնացեք դեմոկրատիայում ու տենց ապրեք սաղդ իրար հետ։ Իմ անձին ինչ որ վերաբերվում է, գցեք այն կողմ։ Եթե դուք պետքա զանգեք ասեք, «Ան, դու իսկականիցը տենցնես», ես ձեր հետ խոսելիք չունեմ, որովհետև ես ձեզ իմ անձնական կյանք չեմ հրավիրել։ Ես ձեր հետ կիսում եմ իմ մասնագիտական կարծիքը, իրանք չունեն մասնագիտական կարծիք։ Իրանք ունեն անձեր թիրախավորելու բզիկ։ Ես ոչ մի նախկինի մոտ չեմ աշխատել, այդ իմ հասցեն տենց գրողի մաման, սաղ նախկինների մոտ աշխատել է, սաղից աբիժնիկ է մնացել, որովհետև ոսկե ձկնիկի հեքիաթն է։ Մի քիչ էլ սենց եմ ուզում, մի քիչ էլ այն եմ ուզում, այս է թոտան, այն էլ թոտան, այտենց կերպար է։ Հետո գնաց եմ ապել Սասնա ծռերի չասեմ որտեղերը։ Ու որ Սասնա ծռերի կողմից ահաբեկչություն կատարելուց հետո մարդիկ սքալուց են եղել, այն երեխեք ովքեր պապաներ են կորցրել, իրանք նստել են լրագիր օրաթերթում, այդ մարդասպանությունը արդարացնող հոդվածներ են գրել, այդ է ամոթ։ Ես ամաչելու ոչ մի բան չունեմ, այս բաշ ճակատովի մերեսով որտեղ ապրում եմ իմ ընտանիքով եւ այլն, ես բաց դրել եմ։ Ինչ պետք է անես, խուճուճ։ Ճիշտ է, հրաժարականդ պետք է գրես։ Անգելեք իմ հետևից, արա, դուք դեբիլ չեք։ Երկիրը պետքա ոտքի կանգնացեք, անգելեք իմ հետևից։ Երեք ես ձեզ սիրուն բացատրել եմ երեկվա լայվում, Ադրբեջանում Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչը հանդիպել է Ֆրանսիայի դեսպանի հետ։ Ինչի ոչ մեկ դրանով չի զբաղվում։ Այդ ինչ կատեգորիայի գոյատևման բնազդ ունեցող հայվանանասուններ պետք է լինեն, հատկապես տղամարդիկ, որ մտնեն ինչ-որ թավշյա էջում, իմ վիդեոից կտրած ինչ-որ բանի տակ, ինչ-որ հայհոյան գրեն ու բավարարված զգան։ Բա այդ պետությունը վերջը պետքա թշնամու կողմից հարձակման արժանանա։ Եթե այդ տեսակը շատ է ու այդ տեսակը պետքա գերակայի, այդ տեսակը չի կարա գոյատևի։ Ու ես իրանց համար եմ ասում, իրանց անվտանգության, իրանց պաշտպանության համար եմ խոսում։ Այնպես որ ես շատ մաքուր, շատ հպարտ այսպես խղճով, կանգնած, մաքուր դեմքով ասում եմ, որ թավիշ, դուք տուպոյ, դավաճան հայվաններ եք,
որոնք վարկյան առաջ հրաժարականները պետքա գրեն, ռադները քաշեն ու գնան։ Պետքա կազմավորվի ժամանակավոր ճգնաժամային կառավարություն, կոալիցիոն, որը ժամանակի ընթացքում նախ եւ առաջ կորոնավիրուսին պետքա դիմակայի արտաքին քաղաքականության գիծը դնի նորմալ հենքի, հետո արտահերթ ընտրություններ կազմակերպի եւ նորմալ դատաիրավական համակարգի գործընթացը ապահովի այս ամբողջ ընթացքում։ Դա պետքա լինի, ուրիշ լուծում չկա։ Սրանից եք նեղանում, Թավիշ, նեղացեք, ես պահանջում եմ ձեր կոլեկտիվ հրաժարականը։ Ես հասկանում եմ, որ Նիկոլի Էջին ես գրում եմ հրաժարական տուր, այնտեղ խուճուճը վատանումը 10 պաշկապ տաբլետ կեքա խմում ու պատվիրում ատենց վիդեոմատերիալներ։ Ես խուճուճիկ ունեմ քո մարդուց հրաժարական պահանջելու իրավունք։ Դու խուճուճիկ իրավունք չունես իմ անձը վարկաբեկող նյութեր պատվիրես, ջոգիր։ Ու քո արածը հանցավոր արարքա։ Իմ արածը դեմոսին վայել, դեմոսին հարիր պահվածքա։ Ու էդ է մեր միջև տարբերությունը։ Սարեր ձորեր, ոնց որ օխլոսը դեմոս ես, դու պլեբս ես։ Դու գեղցի, խուճուճ պլեբս ես։ Դու իմ հետ մի քցի, вообще, շագ մի քցի, դու չկաս այդքան։ Ու ես գիտեմ, որ դու սենց վատանում ես, երբ որ ես վերցնում քո ինտերվյուները, քո մարդու հիմար մտքերը, այսենց սուտ առ սուտ բոլորը կազմակերպում եմ ու բոլորի համար պարզ է դառնում։ Ես գիտեմ, որ քո կուլտուրան հայհոյանքն է, դրանից վերև չես ձգում։ Ես գիտեմ, որ դու արժանապատվության զգացողություն չունես։ Ես այդ սաղ գիտեմ։ Ես պատրաստ եմ քեզ օգնեմ, որ դու տենց մի քիչ overcome լինես, էլի, քո մեջի ներքին գեղցում։ Կարամ պլեբսից քեզ Pretorian սարքեմ։ Բայց դրա մեջ մտնում է այն քո սիրած, դե ոչինչ, դե բանտա գնում են, էլի, դե դու էլ ոչինչ, բանտա կգնաս, ինչ ես տենց տակնու վրա գալիս, ին վրա հարձակվում։ Նենց որ լավ մնացեք, ռեակցիա մի տվեք աբսոլյուտно sense բաների, հետևեք ներքաղաքական գործընթացներին, դեմ եղեք փողոցային ընդհարումների ճանապարհով սրա հրաժարականը պահանջելուն, քաղաքական ուժերը ներխորհրդարանական եւ արտախորհրդարանական համատեղ ձևերով միայն կարող են դա անել, ու դա այդպես էլ պետքա լինի, ինչպես ասում են ամերիկացիները, embrace the political processes, հա, այսինքն գրկեք ճիշտ քաղաքական գործընթացները, սովորեք դրանց, այտենց է պետությունը կառուցվում։ Այդպիսին էր այս սիրուն, այս հին Հունաստանի ամբողջ իրական ոգին, պնևմա, հա, ոչ թե դուխա, այլ պնևմա։ Այդ պնևմային համաձայն պետք է անենք, որ ավելի շատ մարդ չտուժի, ավելի շատ մարդ չմահանա, եւ մենք գնանք ճիշտ ճանապարհով զարգացման։ Այդ հայհոյանք, նյութեր, չգիտեմ ինչ, ոչ share արեք, ոչ debate-ի մտեք, ոչ մի բան, ինչ որ մեկը կհանի ձեզ կասի 20 տարի առաջ Աննայի մազը այսքան էր, հիմա այսքան է դարել, ինքը Մոսադի ագենտա, ՑՌՈ-ի ագենտա, չգիտեմ Խառատյանի աղջիկը վատ է տարել, որ Անան էլ իրան չի զանգում, բան, այդ вообще կապ չունի Արցախյան հիմնախնդրի, ցեղասպանության ճանաչման եւ այլնի հետ, վետոն 3 հրաշալի նյութ է հրապարակել, բոլորի խրախուսում եմ գնալ վետոյի էջ դիտել, թե ինչով են զբաղված եղել սույն ընտանիքը ցեղասպանության ճանաչման հետ կապված գործընթացում եւ տեսեք, արդյոք դուք համաձայն եք նման գործողությունների հետ, թե ոչ։ Խնայեք մեր պետությունը։ Հա? Եկեք հոգատար լինենք մեր պետության, մեր պետականության հանդեպ ու չլինենք անձապաշտ ու չգնանք անձերի հետևից, այլ գնանք գործողությունների համակարգված կոնկրետ ճանապարհների հետևից, որպեսզի կարողանանք այսպես սիրուն հայրենիք ունենալ։ Այսքանը ես լավ տրամադրություն եմ մաղթում, առողջություն եմ մաղթում, մերսի որ միացաք, հերթական անգամ, պաչիկներ, բայ։